Էլլադա Այվազյանը մասնագիտությամբ մանկաբարձուհի է, հանդիսանում է Գիտունիկ ինտեգրման կենտրոնի հիմնադիրը։ Էլլան ունի մեծ հավատք առ Աստված եւ կյանքի բազմաթիվ անելանելի իրավիճակներից դուրս է եկել հավատքի շնորհիվ։ Այսօր մեր հասարակությունը քիչ թե շատ պատրաստ է ընդունելու խնդրով երեխաներին, սակայն պատրաստ չի ընդունելու ամբողջովին։ Ողջույն, ես Էլլան եմ, Գիտունիկ ինտեգրման կենտրոնի հիմնադիրը, ում երեխան ունի աուտիստիկ սիմպտոմատիկա եւ խոսքի սուր խանգարում։ 11 տարի ապրում եմ տղայիս խնդրով։ Այդ տարիների ընթացքում նպատակս մեկն էր, որ հիմնեինք մի կենտրոն, որի միջոցով կկարողանայինք բարելավել այլ խնդիր ունեցող երեխաների կյանք։ Սիրելի ծնողներ, սիրով հրավիրում եմ ձեզ Գիտունիկ ինտեգրման կենտրոն, որտեղ մեր հմուտ մասնագետների միջոցով կանցնեք ձեր դժվարին, բայց ոչ անհնարին ճանապարհը։ Մեծանալով Հայաստանից դուրս, նա այժմ ապրում ու գործունեություն է ծավալում հայրենիքում եւ շենացնում մեր երկիրը։ Կենտրոնը աուտիզմի սպեկտրի խանգարում ունեցող երեխաների համար համալիր ծառայություններ եւ բարենպաստ պայմաններ ապահովող միջավայր է։ Այն եզակի է իր տեսակով, որտեղ սովորեցնում են երեխաներին կյանքի հմտություններ, ինքնախնամք, հիգիենա, օգտվել խանութներից, ռեստորաններից, օգտվել սանհանգույցից, փոխել տակդիրը։ Ինչպես բնութագրում է այս հայուհին, նպատակը եղել է մեկը, որպեսզի այստեղ երեխաներն իրենց զգան ապահով, հասկացված, հաճելի միջավայրում։ Հենվելով սեփական փորձի վրա, Էլլան ամբողջապես ընկալում է ծնողների առջև ծառացած խնդիրները եւ հոգեպես կիսում դրանք։ Կենտրոնում անհատական հոգեբանական աշխատանք է տարվում ծնողների հետ, որպեսզի նրանք գիտակցեն, որ աուտիզմի սպեկտրի խանգարումը դատավճիռ չէ։ Էլլադա Այվազյան։